знаешь, Mayrs, Linen. Ach, jedani, Mayrs, Linen. Shapiri match, wins no rich stars, horust nash. Vorel chaney sechal nash. Khonarabar lur lasei. Kharat nere moresam vech. Vorel kyanku vair chenknei. Կյանքս ապրեի հարդու էշտ Ախ երանի մայրս լինեշ Նրա գրկում անկանայի Չարաջջի երեխու պես Թե կուզ նորից նեղացնեի Սալվակի մեջ են նորից է ճպիտն է ավելի շատ դրված, կան թե տխրությունը թախիցը կամ լացը։ Կա մեջ ավսոսանք, բնականաբար թախից, բայց ամբողջը հետց է վարենի ծանկացավ արտահայտի, որ մանկության այդ հուշերով ես ոնց որ ապրեմ ու մամային կարողանում նկարագրեմ, այն ոչ թե որ ինքը չկա ու դառնությամբ պետք է անենք, որտեղ ինքը կա, վերևից մեզ զսկում է, ամեն օր, ամեն ժամ, ամեն վայրկյան, և ես շնորհակալ եմ, որ ունեցել եմ նման մայր, և մինչ այժմ ունեմ, և միշտ ունենալու եմ, մի խոսքով, հուսամ, որ հաջողված ինչ-որ մի, այսպես կտավ է այս ինձ համար, այդքան ինչ եմ ասում տեսալովակ, որքան ինքը պորտրետ կտավ է միատ այսպես, որը որ կարողացեն ենք պատկերել Արենի հետ, միասին շնորհակալ եմ Արենին, Արեն ջան այսօր այստեղ չես, բայց շնորհակալ եմ քեզ, շնորհակալ եմ Լուիզի և մյուս տղաներին, ովքեր որ մասնակցել են, և ամբողջ անձնակազմին, շնորհակալ եմ Ռոմա Կանյանին, Ամերիկայում, ով կատարեց գործիքավորումը, որտեղ ֆլեյտան և կլարնետը նվագել է Ամերիկայում Grammy Music Award winner, այսինքն Grammy Music շահած երաժիշտ ամերիկացի, և շատ հայտնի գիտարար, մեր Արագա Սավրամյանը, որտեղ նվագել է ակուստիկ գիտարները։ Սիրելիներս, հայազապներ, ես ուզում եմ խոսել երգի մասին, որը կատարեց Սիրելի Զարեն։ Մայրը դա շատ խոլը բար է, և
Ես ինքս 10 տարեկան եմ եղել, ես մայրս 30 տարեկանում լքել էի, եւ ամբողջ ճանկս այդ կարոտը ապրել եմ, եւ հիմա որ Զարեի տեսա հոլովակը դիտեցի, շատ խորը զգացումներ ապրեցի, եւ ասեմ որ Զարե ջան, շնորհակալություն քեզ, ինձ համար ամենաբարձր արժեքը կյանքում հայրենիքն է, եւ իմ մայրը իմ հայրենիքի միշտ կողմ է եղել, եւ այսօր դու փորձեցիր մեզ ամենալուր հոգեկան երևերների հետ սահել և սահունացնել, եւ դա կոմոց ստացվեց։ Շնորհակալություն ես տես Հալովակի և վերքի համար, Զարե ջան։ Չլինես,
Mayrs լինեք